Վերածննդի օրվա կապակցությամբ Ստեփան Ակերտի մշակույթի և երիտասարդության պալատում կազմակերպվել է տոնական համերգ։ Նախաձեռնությունը մշակույթի, երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարարությանն է։ Տոնական երեկոյի ներկա էին նախագահ Բակո Սահակյանը, Արցախի հանրապետության երկրորդ նախագահ Արկադի Ղուկասյանը, Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը, պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանը, պաշտոնատար այլ անձինք։ Առաջին հենց ամենամեծ ձեռքբերումը այն է, որ այսօր ունենք երկու անկախ հայկական պետականություն և հայ ժողովուրդը 70 տարվա այդ իղզն ու փապակը իր մեջ պահելով կարողացավ 20-րդ դարավերջում իր այդ անկախության երազանքը ի վերջո իրականություն դարձնել, այն էլ երկու հայկական պետականությունների տեսքով։